Միանտապանում հյուրընկալել է միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ, քաղաքագետ Դավիթ Ստեփանյանին։ Պարոն Ստեփանյան, շնորհակալ եմ ժամանակ գտնելու ձեր գրաֆիկի հետ մեզ հյուրընկալվելու համար։ Երեկ Հայաստանի վարչապետը հայտարարեց, որ առաջիկա օրերին սահմանազատում կսկսվի Կիրանցի այն հատվածում, որը չի վիճարկվում այդ թվում Կիրանցիների կողմից։ Այսօր արդեն ոստիկանական հսկողություն է, այնտեղ ականաձերծման աշխատանքներ են մեկնարկել, մինչ այդ բնակիչներին բերման են ենթարկել, հաջողել են ճանապարհը բացել, ճիշտ է, այս պահի դրությամբ բոլոր բնակիչները ազատ են արձակվել։ Սրանից առաջ էլ կային փակ հանդիպումներ պաշտոնյաների հետ, այդ թվում վարչապետի հետ, բայց դրանից հետո բնակիչները շարունակեցին ճանապարհը փակ պահել։ Սա արդյոք չի նշանակում, որ առնվազն լուծումները կամ առաջարկները, որ արվում են իշխանությունների կողմից, դրանք չեն բխում այդ բնակիչների շահերից, և մենք ամեն դեպքում գործունենք միակողմանի զիջումների հետ։ Սա նշանակում է, որ Տավուշում այն ինչ տեղի ունենում սահմանազատման գործընթացը, այո, նրա հիմքում ընկած է միակողմանի զիջում, սա միակողմանի զիջում է, որովհետև այդ հատվածում, եթե մենք վերադառնանք Ալմատի հռչակագրին և վերադառնանք այն քարտեզներին, որոնք ընկած են այդ սահմանազատման հիմքում, իսկ քարտեզներ միանշանակ ընկած են, կան գոյություն ունեն, ըստ գնում է Սովետական Միության ժամանակաշրջանի ադմինիստրատիվ տարածքների մասին, ադրբեջանական ՍՍՀ և հայկական ՍՍՀ։ Այդ հատվածում, այո, ստացվում է փաստացի, որ այդ տարածքները եղել են ադրբեջանական ուստի քարտեզների, դրա համար Ադրբեջանը ցանկանում է սկսել սահմանազատման գործընթաց այդտեղից։ Ինչու է մեր ղեկավարությունը համաձայնվել, որովհետև այլ ընտրանք չունի, որովհետև նրան պետք է ցանկացած գնով սկսել սահմանազատում, Ալիևին վերել պայմանավորվածությունների դաշտ, դնել հիմքում Ալմատիի հռչակագիրը և շարունակել։ Կստացվի դա, թե ոչ, ոչ մեկ չի գիտի։ Եվ մեծապես դա կախված է առաջին հերթին ԱՄՆ-ից, որ այսօր փաստացի, ես դա վաղուց եմ ասել, անցել եմ երևի մեկ տարի առաջ, այսօր նորից եմ կրկնում, փաստացի միակ մոդերատորն է այս գործընթացի։ Մոդերատոր, որը ասում է ցանկացած գնով լեզու կտիր հարևանի հետ։ Մոդերատոր, որը ճնշում է գործադրում Ադրբեջանի վրա և ստիպում է Ադրբեջանին գնալ լուծման ճանապարհով։ Եվ Ալմաթին որտեղից առաջացավ։ Մեզ հո ամերիկացիները չեն ստիպել, որ մենք Ալմաթի հռչակագրով շարժվենք առաջ։ Սա մեր ղեկավարության, մեր կառավարության տեսլականն է, որ ամենահարմար սահմանները, որը մենք կարող ենք վերարտադրել այսօր Ադրբեջանի հետ սահմանազատման ճանապարհով, դա Ալմատին է, Ալմատի հռչակագրի հիման վրա է։ Այսինքն Սովետական Միության 91 թվականի պայմաններով, հա, 91 թվականի դրությամբ ադմինիստրատիվ սահմաններն են։ Սա մեր մտահղացումն է, ամերիկացիները, եվրոպացիները ինչ են ասում, դուք սա էիք ուզում, մենք էլ ընդունում ենք սա, ողջունում ենք և ամեն ձև սատարում ենք, որ գործընթացը գնա հիմելով Ալմատիի վրա։ Իսկ մենք կարող ենք այլ բան ցանկանալ, և դուք ասացիք քարտեզներ, այսինքն կոնկրետ քարտեզ չի, հա, այս ամբողջ գործընթացի հիմքում։ Քարտեզ կա, միանշանակ քարտեզ կա, ես չեմ տեսել այդ քարտեզը, բայց ես գիտեմ, որ քարտեզ կա։ Ուզում եմ ասել, մեկ քարտեզ է, թե մի քանի քարտեզների մասին է խոսքը, և այդ քարտեզներից ո՞րն է ավելի շատ բխում հայկական շահերից։ Չեմ կարող ասել, ես գիտեմ, որ քննարկվել է 75-76 թվականի քարտեզները, և ամերիկացիներն էին դա ընդունում առաջի հերթին, ես չգիտեմ, վերջում կանգնեցին դրա վրա, թե ոչ, սա ինձ հայտնի չէ։ Մեր ցանկությունների մասով, իհարկե, ես ունեմ կցանկանայի, որ Սև Լճի հատվածից սկսվեր դելիմիտացիան, բայց մեր պետություն այդ ռեսուրսը ունի ստիպել Ադրբեջանին, կարծում եմ ոչ, ես կցանկանայի, որ Ջերմուկից սկսվեր։ Մարդիկ կան, ցանկանում են, որպեսզի Պիլսոնյան Հայաստանի քարտեզներով ամեն ինչ արվի, թե ցանկությունները մեկ բան է, քաղաքական ռեալիզմը այլ, ցավոք։ Եթե Վիլսոնյան Հայաստանը մի քիչ անպատկերացնելի է կամ միֆական է, պարոն Ստեփանյան, դուք ասացիք Ալմատին մենք ենք առաջարկել, իսկ մենք կարող ենք այլ բան առաջարկել, այսինքն ինչու մենք կարչեցինք Ալմատից, այն դեպքում երբ Ալմատի հռչակագիրը հենց այսօր խախտվում է Ռուսաստանի կողմից, որովհետև առաջին հանրապետության սահմանները 18-ից 21 թվական ձևափոխվել են մի քանի անգամ, և այդ ժամանակ Հայաստանի հանրապետության տարածքները 9000 քառակուսի կիլոմետրից, հա, տատանվում էր տարածքը մինչև 40000 քառակուսի կիլոմետր,
եւ որը հիմքը ընդունես։ Ալիևն էլ ասում է, արդ Ադրբեջանի առաջին հանրապետությունը 100 000 քառակուսի է եղել, բարձր չէ, ում հաշվին է եղել 100 000 քառակուսի, այսինքն սա մի մութ անտառ է, որի մեջ մտնելով մենք կարող ենք մոլորվել։ Իսկ մենք ցավոք ստի, հա, այնքան էլ լավ հնարավորություններ չունենք մեր ճանապարհը լուսավորելու այդ անտառում։ Դրա համար մենք նախընտրել ենք գնալ ավելի լուսավոր ճանապարհով, որտեղ գոնե լույս կա։ Գոնե տեսնում ենք ուր ենք գնում։ Համեմատաբար Հայաստանի վարչապետը երեկ հայտարարեց, որ Հայաստանն իր անվտանգությունը պետք է ապահովի լեգիտիմության հիմքի վրա, լեգիտիմ ակնկալիքների եւ լեգիտիմ պահանջների հիմքի վրա։ Լեգիտիմությունն ավելի լավ երաշխավոր է, քան նույնիսկ լավ երաշխավորը։ Սա աշխարհակաղակական կոնտեքստին անդրադառնալով նա այս պատասխանը տվեց։ Հիմա լեգիտիմություն, ինչ է հասկանում այս իշխանությունը, Ալմատայի հռչակագիր։ Եթե Ալմատայի հռչակագիր, ապա ինչու է Արարատ Միրզոյանը ասում, որ խաղաղության պայմանագրի այդ տեքստի համաձայնեցման շուրջ վերջին փոխանակումների տեքստում Ադրբեջանը հրաժարվել է հղումանել Ալմատի հռչակագրին։ Լեգիտիմություն, ինչ է հասկանում այս իշխանությունը։ Հայաստանը հերթական անգամ անկել է շոկեքարշից առաջ, գնում ենք ավելի առաջ, քան շոկեքարշը, եւ այնպես է ստացվել, որ հետ խորհրդային տարածքում առաջինը սահմանազատումը սկսում ենք մենք։ Ոչ մի սահման չկա։ Հետ խորհրդային տարածքում սահմանազատված սահմաններ գոյություն չունեն, եթե խոսքը գնում է, հա, ԱՊՀ-ի մասին։ Տաջիկստան, Ուզբեկստան, Ղրղստան, Ռուսաստան, Ուկրաինա։ Ռուսաստանը քանի տեղ է խախտել նախկին ԽՍՀՄ ադմինիստրատիվ սահմաններ, Ուկրաինայում, Մոլդովայում, Վրաստանում, չէ՞։ Ռուսաստանը կատեգորիկ դեմ է դրան Ալմատին։ Ռուսաստանը չի ճանաչում դա։ Մենք հերթական անգամ ընկել ենք բոլորից առաջ եւ գնում ենք առաջ, որովհետեւ ամենացավոտ տեղը, ամենավարվող տեղը մեզ մոտ է, հայ-ադրբեջանական սահմանն է այսօր։ Լեռնային Ղարաբաղի խնդիրը փաստացի փակելուց հետո, իսկ դա արվել է բոլորի կոնսենսուսով, հերթական անգամ եմ դա նշում, մենք ունենք մեկ խնդիր այսօր Ադրբեջանի հետ, չէ՞, լուծված դա հայ-ադրբեջանական սահմանն է, եւ Ռուսաստանը խաղում է այդ սահմանի վրա։ Ռուսաստանի համար հակյանքի ու մահի հարց է, որպես այդ սահմանը չգծվի։ Ռուսաստանը խաղում է ապակայունացնող դեր։ Այո, Ռուսաստանը։ Իսկ արևմուտքը ինչ դեր է խաղում։ Արևմուտքը խաղում է կայունացնող դեր, որովհետև իր համար իր շահերից է բխում, որպեսզի Հայաստանի Ադրբեջանի մեջ լինի դելիմիտացված հստակ սահման, ինչը կլինի նախադեպ հետ խորհրդային տարածքում։ Եվ ինչը թույլ կտա հետագայում շատ հանգիստ Ռուսաստանին հստակ մեղադրել Ալմատի վճակագիրը խախտելու մեջ եւ ագրեսիայի դրսևորումների մեջ եւ տարածքային ամբողջականությունը խախտելու Ուկրաինայի, Մոլդովայի կոնկրետ եւ Վրաստանի։ Նիկոլ Փաշինյանի մասով։ Նիկոլ Փաշինյանը առաջին հայացքից ճիշտ է ասում, այո, ոչ մեկ չի ասում, որ լեգիտիմությունը վատ բան է, լավ բան է, բայց երբ որ դու դնում ես ինքդ, դնում ես քո երկրի լեգիտիմությունը, ինքնիշխանությունը կասկածի տակ, դու ինքդ ես դա անում, արդյոք թշնամին չպետք է դրանից օգտագործվի։ Ես մի բանավեճ եմ ունեցել, որքանով հասկացա, մեր շուրջ տված հայերից մեկն է եղել Մոսկվայում բնակվող, կներեք արտահայտության համար, այլ կերպ ես չեմ կարող նրան բնութագրել։ Մարդը ասում է, դու ասում ես, որ Հայաստանը, ասում ես, որ ինձ եմ եղադրում ու եթերում, որ Հայաստանը երբևիցե որևէ մեկի տարածքները չի օկուպացրել, դու ասում ես, որ ՀԱՊԿ-ը չի ճանաչում Հայաստանի սահմանները, իսկ քո երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանը ճանաչում է քո երկրի սահմանները։ Նիկոլ Փաշինյանը ճանաչում է։ Եթե ինքը չի ճանաչում, ամենտեղ այդ մասին խոսում է, չէ՞ որ Ռուսաստանը կամ ՀԱՊԿ-ը ճանաչի։ Սա արգումենտ է։ Սա արգումենտ է։ Ես կարող եմ այդ արգումենտը հակադրել իմ կողմից, բայց Նիկոլ Փաշինյանի դրամաբանությունը ես չեմ հասկանում, ինչ անա ուզում։ Քո սեփական երկրի, դուք տեսել եք, որ մի անգամ Ալիևը կասկածի տակ դնի իրենց սահմանները։ Մի անգամ, այսինքն դուրս գա ու այսինքն հանրայնացնի այդ կասկածները, ես չեմ տեսել։ Եվ սա իր մեջ պարունակում է մեծագույն վտանգ մեզ համար։ Ցանկացած պահին ինքը կարող է ասել բաց տեքստով, մենք որևէ բան ձեզ չպետք է տանք, որևէ բան մեզ։ Այդպես ասումել է, դիրքերից ինքը հետ չի քաշվելու։ Ասումել է, բայց սահմանազատման գործընթացը գնում է եւ մենք դեռ հույս ունենք, որ Ալիևը գնալու է այդ ճանապարհով, հույսը կա։ Հակառակ դեպքում ես նորից եմ ասում, եւ սա շատ կարեւոր է, Հայաստանը զիջելու ռեսուրս այլևս չունի, ոչ արտաքին, ոչ ներքին։ Այդ կիրառում ինչ որ կատարվում ո հենց այնպես չի, ես այդ մարդկանց հասկանում եմ։ Ավելի հասկանում եմ։
ես հասկանում եմ, որ կառավարությունը ինչ է ուզում անել աշխարհակայական տեսանկյունից, բայց ես հասկանում եմ նաև այդ մարդկանց ֆունկտաների մոտով անցնելու այդ սահմանը։ Եվ ոչ մեկ երաշխիք չունի, որ վաղացյունը, որ դրված է, հա, որ այդ ադրբեջանցի այդ արնախումը, հա, դիվերսանտը չի գալության մոտով անցնի եւ մտնի այդ մարդկանց տները։ Ասում է ծառերով կփակենք, պատերով կփակենք, եթե տեսանելիության խնդիր կա, ասենք սա ի՞նչ պատասխան է երկրի ղեկավարի կողմից այդպիսի խնդիրների։ Անվտանգային, ֆիզիկական անվտանգության։ Գիտեմ մեկ բան։ Եթե սահմանազատման գործընթացը շարունակվի այդ 30 քանի կիլոմետրից ավել շարունակվի եւ ադրբեջանցիները սկսեն նույնպես զիջել տարածքներ, ես այս ամենը ինձ համար ընդունելի է։ Եթե գործընթացը շարունակվեց հերթական անգամ մեր զիջումների միջոցով, ես սա չեմ համարելու սահմանազատում, ես կարծիք եմ հայտնելու, իմ կարծիքը հետևալն է, սա լինելու է միակողմանի զիջումներ, փաթեթավորված սահմանազատման գործընթացի տակ, շղարշի ներքո։ Առայժմ ես չեմ կարող դա ասել, սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Առայժմը սկիզբը սա է, տեսնենք ոնց կշարունակվի։ Սպասենք, տեսնենք, եթե գնա միակողմանի զիջումների ճանապարով։ Հիմա մենք ինչ պետք է անենք, որպես առաջին հերթին հարցնում եմ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ոչ փորձագետ, ոչ լրագրող, մենք որ դիրքում պետք է հայտնվենք եւ ինչ լուծում առաջարկենք։ Առնվազն հրաժարվել այդ ճանապարից, առնվազն փորձել անել այնպես, որպեսզի մեր դաշնակիցները, բնական դաշնակիցները թույլ չտան, որպեսզի Ադրբեջանը ի պատասխան հարձակվի մեզ վրա, առնվազն անգամներով մեծացնենք Եվրոմիության կողմից դիտորդական առաքելությունը մեր երկրում եւ տեղակայենք այդ հատվածներում, մենք պետք է բացառենք մեզ վրա հարձակվելու հնարավորությունը, որ Ադրբեջանը հերթական ագրեսիան իրագործի, սա մեզ համար ռեզիստենցիալ խնդիր է, գոյաբանական խնդիր է։ Սա է ճանապարհը, ճանապարհ միակողմանի զիջումներով փորձել Ադրբեջանին հագեցնել, Ադրբեջանի ծառավը եւ ամբիցիաները եւ ախորժակները հագեցնել, սա ճանապարհ չէ։ Դուք դիվանագիտական աշխատանքի մասին եք նշում, որը մենք չենք կատարելու, եւ իմ հարցը այն մասով էր, որ մենք այդ դեպքում պետք է կանգնենք մարդկանց կողքին ֆիզիկապես, այսինքն գնալ, մասնակցել այդ փողոցներ փակելու գործընթացին։ Ես մեծ հաճույքով կանգնեի մարդկանց կողքից, կողքին, եթե չտեսնեի, որ այդ գործընթացները ուղղվում են դրսից։ Սա է մեր խնդիրը։ Տեսեք, մեզ մոտ ցանկացած քաղաքական շարժումի չի ապականվում։ Հա, ոնց որ մարդիկ դուրս են գալի, ես որևէ դեմ բան դեմ չունեմ Տավուշցիների բողոքին, նրանք իրավացին։ Բայց երբ որ դու տեսնում ես, որ մարդիկ, ովքեր որ 5-րդ շարժումն են ներկայացնում, ովքեր որ տարապում են իշխանապողության մոլուցքով, իշխանության մոլուցքով, մարդիկ, ովքեր որ կարծիք են հայտնում իշխանության դեմ եւ դրա դիմաց ստանում են վարչատրություն, ես էլ հոդագիտ եմ։ Մենք ունենք մարդիկ, քաղաքագետներ, ոնց $300 ամսական փող են տալիս, $300, ու նրանք խոսում են այն, ինչ որ պատվիրատուն նրանց պատվիրում է, հասկանում եք։ Հոգևորականներին էլ կդնեիք այդ ես չգիտեմ հոգևորականների շարժավիթները, ես չգիտեմ նրանք վճարվում են, չգիտեմ նրանք աշխատում են ԿԳԲ-ի վրա, ռուսական, ես այդ փաստերը չունեմ, բայց այն, որ հոգևորականները այսօր այդ մարդկանց կողքին են, այն, որ ժամանակին հոգևորականները այդ մարդկանց կողքին չեն եղել, որտեղ են եղել հոգևորականները Արցախի խնդիրների ժամանակ, որտեղ են եղել։ Առնվազն 2018-ից հետո մենք հոգևորականների չենք։ Նրանք չկան, գոյություն չունեն։ Էդ ինչի՞ եղա, որ հենց նոր որոշեցին դուրս գալ Տավուշյան դեպքերից հետո։ Էդ երբ որ գաղթի ճանապարհին էին դրել ռուսները մեր հայրենակիցներին Արցախից, ինչի՞ մի հատ հոգևորական չգնաց Գորիսում նրանց չդիմավորեց։ Ինչի՞ երբ որ մենք դռները ծեծում էինք, ամբողջ օրը գոչում էինք, ասում էինք Լաչինի միջանցքը փակ է, եկեք համաժողովրդական։ Ձեր եթերում եմ ասել, ես ասել եմ, ես պատրաստ եի գնալ։ Գնանք այնտեղ, թող եկեղեցին էլ գա, բոլորով գնանք, պահանջենք։ Ինչի՞ չէին գնում։ Ինչի՞ Արցախի հոգևոր առաջնորդը այդ պարգևը փախավ գնալ, դրա տեղը եկավ մեկ ուրիշ, ասես, չգիտեմ ով է։ Ինչի՞ այն ժամանակ դուրս չէր գալի ժողովրդի առջև, չէր գնում ադրբեջանցիների դեմը կանգնում, ասեմ, բացեք ճանապարհը, դուք ապօրինություն եք։ Ինչի՞ չէր անում, ուր էր ինքը։ Ինչի՞ է հիմա ինքը Տավուշում։ Ինչի, հարցեր են, չէ՞։ Ես պես կարող եմ այդպեսի եկեղեցականում վստահեմ ու գնամ կանգնեմ իր կողքը։ Ես էլ հո գիտեմ գործընթացները։ Նա ասում են, որ նրանք ԿԳԲ-ի գործակալներ են։ Ես այդ ապացույցները չունեմ, բայց իրենց գործողությունները հատվածաբար, սեգմենտար առնվազն խոսում են այդ մասին։ Ես դա չեմ ընդդում, բայց ես նրանց չեմ հավատում։ Ես մեր եկեղեցուն չեմ հավատում, լինելով հայ առաքելական եկեղեցու դավանորդ, հավատացյալ մարդ։ Ես մեր
եկեղեցու ղեկավարությանը, հա, ամենաբարձրագույնը, որ չեմ հավատում։ Տեսան տա ուղարկել Զարեգին բեն։ Այդ բոլորը արքեպիսկոպոսներին հավաքել ուղարկել անդե։ Քճոյանի քիչ ուղարկում։ Կարո՞ղ ասեք։ Կարող եմ ենթադրել։ Դե հա, ճիշտ եք ենթադրում, որտեղ Bentley-ա։ Այսինքն իրանք հեղինակություն չունի, փորձում է ուղարկել մարդկանց, որ ինչ-որ հեղինակություն ունեն, այդ մարդիկ իրենց վերջի հեղինակությունը այդտեղ մատնում են, փչացնում են եկեղեցու անունը։ Ես նորից եմ ասում, պետք է տարանջատել այն մարդկանց, ովքեր որ պայքարում են իրենց իրավունքների համար, տավուշիներին, հա, ես ո՞նց գնամ այնտեղ։ Կգնայի մեծ հաճույքով, բայց դուք ովքերը ովքեր են կանգնած, ովքեր են օգտագործում այս ամենը, քաղաքական իշխանամոլության տարապելով իշխանամոլությամբ, իշխանափոխության ցանկությունով։ Բայց այդ հարթությունում հավասար չեն իշխանությունը դիմություն, որտեղ իշխանությունը օգտագործում է 5-րդ շարասյուն պիտակավորումը, գործակալներ պիտակավորումը, եւ իրենք համագործակցություն է դուրս գալիս։ Դե իրենք միշտ համագործակցել են, Ռոբերտ Քոչարյանին ես բազմից եմ դա ասել, ով վերակենդանացրեց եւ բերել քաղաքականություն։ Հիմա Լևոն Քոչարյանին են բերել Ռոբերտ Քոչարյանին։ Բերել են, մանդատները վայր չեն դնում, բայց փողոցային պայքար են մնում հայրենիքի պաշտպանության։ Որտեղ էս իշխանությանը ձեռնտու է այդպիսի ապիկար անդիմություն։ Սա իրանց ներքին խնդիրներն են, իրենց պայմանավորվածություններն են, պայքարն է, ես չգիտեմ, թե ինչպես կարելի է կոչել։ Ես լինելով ազնիվ մարդ, ես չեմ կարող այդ պայքարի մասնակից լինել, ես չեմ ասում, որ ինձ օգտագործեն։ Եվ ես կարծում եմ, որ մեր հասարակության մեծամասնությունը այդ կարծիքին է, դրա համար պայքարողները այդքան քիչ են։ Ժամանակին ես վստահ էի, որ օրինակ Արցախի դեպքում Արցախի խնդրի լուծումը սա է, պայքարն է, պայքարն է առանց զենքի։ Ես դրա համար եմ ասում, արցախցիները պարտավոր են դուրս գնալ Լաչինի հենց առաջի օրվանից, երբ որ չակերտավոր բնապահպանները եկան։ Ես վստահ էի, որ մեր ճիշտը այստեղ դա է։ Մենք պիտի գնանք այնտեղ կանգնենք, իրենք պիտի գնան այս կողմից, մենք գնանք այս կողմից, կանգնենք այնքան ժամանակ, մինչև դա բացվեր։ Ու այս խայտարակությունը, որը տեղի ունեցավ Արցախում Շահրամանյանների ու այդ արքիեպիսկոպոսների ստորագրության տակ, քաղաքության տակ, սա չէր լինի։ Սա չէր լինի, ես վստահ եմ, որ չէր լինի։ Մինչև հիմա Արցախում հայերը կապրեին։ Այն ժամանակ ուր էր եկեղեցին, նորից եմ հարցնում։ Ուր էր այդ ընդդիմությունը։ Ուր էին դրանք սախ։ Ոչ մի բան չարեցին, որտեվ ռուսական պլաններ, որտեվ ռուսական շահերն էր սպասարկվում, որտեվ Ռուսաստանը այդտեղ իր բոլոր դիրքերը զիջեց Ադրբեջանին, որովհետև դա էր պահանջում այն իր շահը, այնպես ինչպես դա պատկերացնում է Պուտինը։ Հիմա ես Տավուշում գնամ պայքարեմ ու դեմ ռուսական շահը սպասարկեմ, հա՞։ Պարոն Ստեփանյան, դուք արևմուտքի ճնշումների մասին խոսեցիք, Ալիևի վրա, մասնավորապես Ադրբեջանի վրա։ Չկան ճնշումներ արդյոք Հայաստանի վրա։ Հայաստանը, գիտեք, ինչու են ողջունում այս գործընթացը, եթե սա Հայաստանը տվել է ամեն ինչ, ինչ կարող էր տալ, եւ ինչ չէր կարող տալ իմ գնահատականով։ Հայաստանը ամեն ինչ արել է։ Հայաստանի իշխանությունը ասում է, մենք ուզում ենք խաղաղություն։ Եվ այդ խաղաղության ճանապարհին մենք պատրաստ ենք զիջումների։ Այդ զիջումները քայլ առ քայլ արվում են։ Տավուշում Նիկոլ Փաշինյանը կարդ բլանշ է տվել Ալիևին, ավանս է տվել։ Ամեն սա հիմա ավանս է, այս դելիմիտացիան, որ սկսվել է, սա ավանս է։ Մենք սկսել ենք այնպես, ամեն ինչ արենք, միայն թե պատերեր չլինի, միայն այդ գործընթացը սկսվի։ Սրանից ընկում մենք ոչ մի բան չենք կարող տալ։ Ինչու չեն կարող, կարող են նույն տեմպերով, նույն վարքագծով պատերազմի սպառնալիքի ներքո գնալ, Սյունիքում ճանապարհ տալ, այս գործընթացը տեղափոխել Սյունիք, ինչու չեն կարող։ Ես ինչի եմ ասում, որ մեր ղեկավարության պարտականությունն է այս ավանսից հետո բոլոր հովանավորներին, իսկ կան հովանավորներ այս գործընթացում, կանչել պատասխանատվության։ Նրանք կարծում են պատասխանատու են այդ թվում նաև, եւ նրանք պետք է մասնակցեն այս գործընթացում։ Նրանք պետք է, նրանց առաքելությունը մեկն է՝ թույլ չտալ, որ Ադրբեջանը հարձակվի Հայաստանի վրա։ Սա է։ Եթե սա արվում է, հարցը կարելի է լուծել խաղաղ ճանապարհով։ Վերջ։ Ադրբեջանի ձեռքում կա մահակ։ Մահակը սա է, ժիլեզնի կուլակը, որ Ադրևանը թափահարում է, չէ՞, ասում է երկաթե բռունցք է սա։ Այդ երկաթե բռունցքը եթե մտցնում ես Ալևի համապատասխան տեղը, ինքը ոչ մի կարող անի։ Էսա։ Հիմա մենք չենք կարում սա անենք, որովհետև մեր երկիրը կերել ենք, քանդել ենք, լափել ենք 30 տարի, երկիրը թուլացած վիճակում է։ Պետական ինստիտուտները չեն աշխատում։ Մեր հույսը մնում է միջազգային հանրությունը, հովանավորները այդ գործընթացի, ԱՄՆ-ն, այսպես ասեմ։ Եթե ԱՄՆ-ն թույլ չի տալ, որ Ալիևը հարձակվի, մենք շանսեր ունենք այդ գործընթացը շարունակել ու ճնշում գործադրել։ Մենք ինքներս չենք կարող դա անել։
Չեն կարող, բայց բավարար աշխատանք տանում են կամ ունի ճնշումը ստանալու։ Ու կարծում եմ աշխատանք տարվում է։ Աշխատանք տարվում է, այդ թվում նաև դա երևում է Թուրքիայի պահվածքից։ Թուրքիան վաղուց այս գործընթացներում չկա։ Թուրքիան եղել է փաստացի այդ երակողմ, այսպես կոչված հայտարարության թղթի կտորի կողմ, քարակողմ է։ Թուրքիայի ιστորիագրությունը չկա, բայց Թուրքիան այդ գործընթացի մաս էր եւ նա աշխատում էր Հայաստանի դեմ, Ադրբեջանի եւ Ռուսաստանի հետ։ Թուրքիան վաղուց չկա այդ գործընթացում, նրա տեղը զբաղեցրել է ԱՄՆ-ի միացյալ նահանգներ Ամերիկայի։ Սա էլ է փաստ։ Ամերիկան այսօր գործընթացի մաս է։ Նրա ιστորիագրությունը որևէ տեղ չկա։ Գոտպետ դեպարտամենտի հայտարարությունը լսեք, Բլինքենի զանգերը, գործունեությունը, Բրյուսելը, սա մի հատ մեծ շղթա է ԱՄՆ-ն շարունակում է ձեռքը պահել զարգերակի վրա եւ այդ խնդիրները լուծվում են ԱՄՆ-ի միջոցով։ Դրա համար մենք պետք է ինչ ասենք, պետք է ասենք, դուք ինչ եք ուզում, ասում եք արեք, մենք արել ենք։ Դու հիմա եկեք դեր կանգնենք։ Դեր կանգնենք, որպես այդ Ալիևը իր հերթին անի, որտեղ ինքն էլ չէ խոստումներ տալի։ Ինքը հիմա մեծ-մեծ խոսում է, բայց Բլինքենի այդ շփումների ժամանակ խոստումներ է տալի։ Ինքը չի կարա ասի, ես ուզում եմ կռիվ անեմ, ինքը պետք է ասի, ես ուզում եմ խաղաղության։ Այո, ես ուզում եմ խաղաղություն, ուզում ես, ուրեմն գնա այդ ճանապարհով։ Մենք ուրիշ հնարավորություն ունենք։ Անփոփելով պարոն Ստեփանյան, ես ձեր կարծիքն եմ ուզում լսել այն ընդդումների մասին, որ այս իշխանությունը չի կարող Ադրբեջանից վախենալ եւ չվախենալ Ռուսաստանից ու Ռուսաստանին դեմարշ անել առանձին դրվագներով, հնչեցնել կոշտ հայտարարություններ, այսինքն այն հակառուսական գիծը, որը իբր թե գրել է այս իշխանությունը, այդքան էլ այդպես չէ, նրանք իրականում սա բեմադրություն է, կեղծ է եւ տակից աշխատում են հենց ռուսական պլաներով։ Եթե մենք աշխատում ենք ռուսական պլաններով, ինչու միջև այսօր Զանգեզուրի միջանցքը չի դարձել իրականություն։ Դա եմ ասում, հերթով կգան կհասնեն դրան։ Հիմա Տավուշում հաջողեց այդ օպերացիան, պատերազմի մասին վախեցրեցին, գնացին, ստիպեցին գնալ այդ գործընթացին, նույն կերպ կտեղափոխվի Սյունիք։ Ինչ համար որպես Հայաստանի քաղաքացի ընդունելի չէ ոչ միայն Զանգեզուրի միջանցքի գաղափարը, այլ նաև անկլավների գաղափարը, ես կասեմ այն, ինչ ասել եմ 1 տարի առաջ, երբ որ Փաշինյան առաջի անգամ խոսեց անկլավների մասին։ Տիգրանաշենի եւ Վերին Ոսկեպարի հանձնումը Հայաստանի համար մահ է։ Մենք իրավունք չունենք այդ ճանապարհով գնալ, սա միայն եւ միայն պատերազմի հավանականությունը բարձրացնելու եւ մոտեցնելու է քան հակառակը, դա մեկ։ Երկրորդը, երբ մենք խոսում ենք իշխանության դիրքորոշման մասին, մենք պետք է հաշվանանք, որ ցավոք սրտի, եւ սա Փաշինյանի անձնական խնդիրն է, իշխանությունը մոնոլիթ չէ։ Իշխանությունում կան տարբեր թևեր։ Կան օլիգարխիայի ներկայացուցիչներ, որոնց համար տարբերություն չկա Հայաստանը ինչքան կլինի եւ ումը կլինի, նրանց համար կարեւոր է, որ իրենք առևտուր անեն։ Դա մեկ։ Կան կառավարությունում ներկայացուցիչներ, բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնք ունեն Ռուսաստանի հետ անձնական աֆիլիացիա եւ անձնական շահեր։ Նրանց համար էլ է Ռուսաստանը շատ կարեւոր։ Կա թե, որը ընդհանրապես բիզնեսից հեռու է, որը մտածում է քաղաքական աշխարհակաղակական կատեգորիաներով, այնպես ինչպես օրինակ ես եմ մտածում, ես պետական պաշտոնյա չեմ, եւ ես նրանց միայն եւ միայն կարող եմ ողջունել։ Նրանք հասկանում են այդ բոլոր վտանգները, որոնք գալիս են Ռուսաստանից, եւ ամեն ինչ անում են, որպեսզի Ռուսաստանից ձեռք ազատվեն։ Ես նորից եմ ասում, մեր իշխանությունը մոնոլիթ չէ, եթե մենք ես ասում ենք իշխանությունը պրոռուսական է կամ պրոարևմտյան է, մենք չենք կարող դա ասել ընդհանուր այդ բուրգի մասին, դա այդպես չէ։ Այդ բուրգում կան տարբեր, հա, դա կոչվում է հովանոցային ստրուկտուրա, հովանոցը, ծոնցիկը, ու այդ ծոնցիկի տակ տարբեր շահեր են հավաքված, ու ես չեմ կարող հիմա ասել կոնկրետ օրինակ Փաշինյանը պրոարևմտյան է թե պրոռուսական է։ Որտեղ Փաշինյանը մի օր մի բան ասում, մի օր ուրիշ բան ասում եւ փորձում է այսպես մանևրելով այդ խմբակների մեջ, այդ շահերի միջև, հա, փորձում է ինչ-որ տեղ տանել Հայաստանը։ Բայց ես կարծում եմ, որ այդպես շարունակել չի կարելի։ Իսկ վերջնականապես որոշում կայացնել, այն օրինակ ասում են, որ որոշումը կայացված է։ Ինչ այդպես են ասում։ Բայց ես վստահ չեմ, որովհետեւ օրինակ տեսեք նույն Եվրամիության մասով Փաշինյանը ինչ ասեց, ասեց մենք ուզում ենք կարծես թե գնանք Եվրամիություն, սկսեց հասարակությունը մեր դիսկուրսը քննարկվել, բայց հետո ամեն ինչ հանդարտվեց։ Հա, այսօր մենք Եվրոպայից ավելի հեռու ենք, քան մի քանի տարի առաջ։ Ես 2 օր առաջ եթեր ունեի, հա, վիզաների հարցում ինչ հայտարարակ վիճակը։ Ու չես կարողանում էլեմենտար դեսպանատանը օր վերցնես, որ ասենք գնաս ասենք Հայաստանաս հետ։ Եվ այդ ամենը, այդ խնդիրները լուծում չեն ստանում։ Մենք չենք տեսնում դեպի Եվրոպա ճանապարհը, մենք շարժը չենք տեսնում, հա, Բրյուսելում շատ ողջունելի հանդիպում եղավ, բայց արդյոք ժամանակը չէ, որպեսզի մենք սկսենք շարժվել դեպի Եվրամիություն։ Եվ թող ոչ մեկ չասի, որ Ռուսաստանը մեզ արգելում է, Ռուսաստանը մեզ շատ բան է արգելում։ Մենք
մեր շահերի ձեռներով պետք է շարժվենք, թե Ռուսաստանի շահերի ձեռներով շարժվենք։ Ես նորից եմ ասում, եթե չեք կարողանում, ասեք չեք կարողանում։ Չեք կարողանում, հրաժարեք ընդտվեք։ Կարողանում եք, ավելի լավ շարժվեք։ Ես սկզբունքային խնդիրներ իշխանության հետ չունեմ։ Ես ուղղակի ուզում եմ, որ նրանք աշխատեն եւ սպասարկեն այն օրակարգը, որը նրանցից պահանջում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պահանջում է անվտանգություն, պահանջում է քաղաքակիրթ աշխարհի մաս դառնալ, որպեսզի Հայաստանը վերադառնա այնտեղ, որտեղից եկել է, եւ պահանջում է Ռուսաստանից ազատվել, որտեղ Ռուսաստանը չարիքի կայսրություն է։ Ռուսաստանի հետ որևէ հույս կապել, որևէ նորմալ մարդ չի կարող։ Ես հասկանում եմ, որ մեր օլիգարխները բիզնեսներ ունեն այնտեղ, իրենց հետ շահեր ունեն, բայց դե հիմա ինչ անենք, այդ մի քանի հոգու պատճառով ազգովի դառնանք շամփայ, սա խնդիր է չէ՞ մեզ համար։ Ես սա եմ պահանջում իշխանությունից, իշխանությունը կամ լուծում ասա, կամ գնում ա, ու գալիս են մարդիկ, ովքեր կարող են սա լուծել։ Ինձ համար ինքնանպատակ չէ, որպեսզի նրանք հրաժարական տան, ես դից նպատակ չունեմ, ես ուզում եմ գործ տեսնեմ, գործ, աշխատանք, 6 տարին բավական ժամանակ է դրա համար, վերջը պետք ինչ-որ ռեալ քայլեր անեն արվեն այդ ուղությամբ։ Պարզ ամեն ինչ, Ռուսաստանի հետ մենք չենք կարող ունենալ ընդհանուր շահ, չկա, գոյություն չունի եւ չի կարա լինի։ Եթե գոյություն չունի, ուրեմն պետք է ունենանք շահեր մարդկանց հետ, շփվենք եւ մոտ շփվենք եւ հարաբերություններ կառուցենք այն երկրների հետ, որոնց հետ շահը ունենք։ Որոնք են այդ երկրները, բոլորը գիտեն արդեն, երևում է։